Եկել եք, եկեք վերցրեք։ Այդ 5000-ները ես անգիր գիտեմ։ Իմ ներկայությամբ ա եղել 5000-ները։ Էդի Նիկոլի կյանքն ես պատմում։ Ոչ, Քոչարյանի ու Սերժի։ Դու հողատու Նիկոլի կյանքն ես պատմում։ Հողատու Նիկոլն ա, գնա հող է ուզի։ Վահագն Ալեքսանյանի մայրը սադրում է, չեմ վստահում ակցիայի մասնակիցներին։ Հենց հիմա գտնվում է Զեյթունում Մի րոպե, լա, մի րոպե։ եւ սադրում է։ Մի րոպե։ Ողջի ձեռդ քաշ ասացի։ Էն ինչ երա խոսում։ Դու էլ ես են ընդդիմադիր լրագրականներ, այ համաշխարհային լրփեր Երևանում։ Դուք երբ որ ձեր որդու հայրը կասեք ով է, այն ժամանակ կգաք ինձ կասեք լիր։ Մի վայրկյան։ Ես հասկացա ես։ Դու ով ես, որ իմ Հասկացա։ ասկես ծագությունը հետ գրվես։ Ով ես դու։ Դու Քեզ ինչ իրանքով ես իրան վիրավորում։ Ես իրան ասում, Դու ինչ գործ ունես նրա։ Մի անգամ գնացել եք, երկրորդ անգամ եկել։ Այն բողոքներին է։ Սաղը վառվում եք իմ տղի բառերից, որտեղ շփվեցում է սաղ Երևանի լրփերի։ Քո տղան ազգի դավաճան է։ Մարդասպան հող։ Քո տղան ազգի դավաճանների հետ կոալիցիա կազմած ղեկավարությունից է։ Ինչ է, դա քո մարդը, քո հետ ինչ արել։ Ով ես դու, ով ես քեզանից ներկայացնում։ Երբ որ կիմանաք իմ հայրը ով է, այդ ժամանակ կխոսեք։ Հայրն էլ իմացի ով է։ Իմ հորն էլ իմացի։ Թուրքերի շահեր սպասարկողներին ա պաշտպանում։ Այսօր ցերեկ մի անգամ եկավ այս կինը։ Մի րոպե, ես եկա լիրքը գտարում եմ։ Ես եկա Հենց բա դու ես։ Բառեր ես նապավորի։ Բասի։ Ցենա իմ ես կին ես։ Էժան խուժան տղետ է։ Ո՞ր է խուժան։ Քու տղետ։ Մի րոպե, մի րոպե։ Աթոռի կռիվ կենես, չալիկ ես առեք։ Այ ողոմելի ագրակետներ։ Սիրելի հայրենակիցներ, նոր ականատես եղաք, ինչպես ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանյանի մայրը սադրիչ գործողություններ էր անում։ Ասենք, որ այսօր ավելի վաղ եկել էր այստեղ, ավելի վաղ եկել էր այստեղ եւ էլի փորձում էր վիրավորել մեր ակցիայի կազմակերպիչներին։ Գնաց տուն, եկավ երեկոյան, որպեսզի իր սադրիչ գործողությունները շարունակի։ Քաղաքացիները ճանապարհեցին տուն։